Մեր այսօր վարնույթը ինչպես ասի, բիդլա չորցած վդակները, երբ որ վդակները գչորնան։ Եթե կյանքիդ մեջ այսօր դեղ մահասած ես, որ տևական ծախողության մեջ ես, մեկ ծախողություն միսին ետևեն կհաչորդե, գրնալալ, որ դեղ մահասած ես, որ Պանեմը, որ գախյալ է իր, այդ կրեթե վերջացած է կամ վերջանալու վրա է և կամ արնված է կեզ մե։ Կամ կարելի է, որ կու գյանքիտ շրջանները մեկու մեջ սով մգա, որ երբեք կարձես տե չիբիլի չվերջանա։ Եվ կամ ալ հոգևոր չորություն մգսկաս, որ անոր մեյալ չես գիտեր ինչպես թուրս ելել։ Այնպես մգերևի, որ Աստված ծկյած հերացած է կեզի, իր ներգայությունը չեն կսկար։ Եվ կարձես տեղ գպացագայի մեր գյանքեր են ներս։ Այո ասկի առաջ թերևս լերան կակատը ինչպես մոս աշագերտները Իսուսի հետ մեծ փորձարություն ունեցան, երբ որ Իսուսը այլագերվեցավ, մենք ալ այդ տեսակ փորձարություններ ունեցած ենք թերևս ժամանակի ընթացքին, բայց հիմա անաբադային կյանքի մեջ ենք անցնինք և չենք գիտեր, թե ինչ պիտի ունենք։ Այս բոլորին դիմաց այսօր Աստծո խոսքը մեզի հույս կտա և գսե, թե բոլորիս համար հույս կա։ Ուրախ եք։ Հույս, ուրախություն, հոգևոր անաբատներ, ամենադժվար ժամանակներն են մեր կյանքի մեջ, երբ որ հոգեկան անաբատներու մեջ ենք անցնենք, չորցած սկսկանք, չորություն գա մեր կյանքերի մեջ։ Այս գլուխը, որ գարտացի, գգարտանք, թե Ակաբ թագավորը Իսրայելի թագավորն էր, և Ակաբի առաջ 19 չար թագավորներ Իսրայելի վրա դիրած էին, և Իսրայելը հոգեկան սովե գդարաբեր։ Եվ ադի չեր պավեր, ամենաչար թակավորը Ակաբը վրա ասավ և սկսավ գուրքեր բաշտել հեթանոսական ձեսեր պերել Իսրայելի մեջ և ստիբել ժողովրդին նույնիսկ քանայական տասին, որ այս չասվածները բաշտեն։ Եվ ասոր գողտքին կտեսնենք, որ Աստուծո ձարան Եղյան հագաթարցելու համար այս հոգեկան սովին կտեսնենք, որ նյութական սովնալ գհասնի և բոլոր երգիրը գչորնա։ Եղյա գսե, ոչ անցրև բիդիկա գսե, ոչ ծող բիդիկա, մինչև որ ես չսեմ, թե նորեն անցրև կա։ Ասիկա դերոչը գոմեն բադիժ մներ Իսրայելի ժողովրդին, բայց չորություն եղավ։ Մեր գյանքերը ներսալ չորություններ գբադահին։ Եվ ամենը դժվարը, ինչպես ասի, հոգեկան չորությունն է, անոր մեջ են թուրս ելելը։ Ամենաթյուրին բանը, որ գրնան գնել, երբ որ չորություններու մեջ են գանցնինք, հոգեկան չորություններու մանավանդ, հուսադիլ և հրաժարիլ է, բոլոր մեր կիցած են և սորված են, որ Աստված մեզի սորվեցուցած է։ Բայց Աստծո ծրագրի մեջ հուսադիլ և հրաժարիլ դյանք են, լուծում մը չէ, ադիկա մարդկային լուծում մը գրնալալ, բայց Աստծո աչկերով այդ մեկը լուծում մը չէ։ Եվ այս հատվածի մեջը պիտի տեսնենք պանանիներ, թե ինչպես գրնանք մենք հարադևել նույնիսկ, եթե այն աղբյուրներ են, որ գխմեինք հանգարձակի շոքիանան և անհետանան։ Առաջին բանը, որ կնկատենք այս հատվածի մեջը, որ Աստված, երբ որ գխոսի Եղյային, ասել է, թե Աստված ծրագիր ունի Եղյային համար։ Աստված չէ ցկած, որ ամեն մարդ գործվի, Աստված ծրագիր ունի։ Եվ Աստված մեզի համար ալ միշտ ծրագիր ունի, եթե պատրաստ ենք լսելու, թե ինչ կսե։ Ինչ կսե, ասկե քնա գսե Եղյա, ու թեպի արևելք թառնալով, քերիտ հեղեղադին քով բաղվե,
Հիմա հեղատ փարը պետք է վարյան վրան գնանք եւ տեսնենք թե ինչ է։ Որովհետեւ մեր կոնե աստիճաններում մեջ այս տեսակ բան չի շատ չի բադայիլ, ավելի անաբադային երկիներում մեջ կբադայի, չոր երկիներում մեջ։ Հեղեղատը չուրի մարմին մնե, որ գկոյանա անցրևոտ շրջաններուն։ Լիջի պես չուր գլա, բայց երբ որ անցրևոտ շրջանը գանցնի, այդ տեղը, այդ չուրը չի մնար և երբեք ադոր հետ գնա նույնիսկ չերևիր։ Եվ հետաքրքրական է, որ գսե սովի ժամանակ էր, և ասված գսե եղյային քնա քերիտ հեղեղադին քով և բավեհոն։ Սելը թե այդ հեղեղադը արդեն բեջեր այդ ժամանակին քոյություն ունենար։ Եվ այս կնշանակե թե նույնիսկ մեր կյանքի մեջ հոգեկան չոր ժամանակներու մեջ Աստված մեզի ծևերով, դարբեր ծևերով ագեր գուտա, որոնք երբեմն մենք լուրալ չենք ունենար, և ադոնցմով մեզի կյանք կշնորե, որպեսի այդ չոր ժամանակներու մեջ են մենք թյուրությամբ կարենանք անցնիլ։ Ուզեմ հոսստագլա, որ այս չորությունը եղիայի հանցանքը չեր, եղիայի բաճարով չեղավ, եղիան սխալ պամը չեր ռած, որ բաճվեր ինքը։ Իսրայելի ժողովուրդն էր հանցավորը, բայց ինքնալ ստիպած էր այդ չորութենեն անցնիլ, որովհետև ամեն երկիրը գսե չորություն եղավ և սով եղավ։ Մենգալ կանչված ենք, որ հնազանդինք Տերոջը, ամենադեն ինչ բարակայի մեջ որը լա, դերը ինչ որս է, դերը ամենալ լավը գիտե։ Եվ ադոր համար հնազանդությամբ Տերոջը ասածը ամիջապես պետք է ունենք։ Մեկ վստահություն ունենք Աստուծո վրա, որ դերը մեզի պիտի չտնե դեղմը, որ անոր մեջ պիտի չգրնանք տոգալ, և մեզի միշտ ելքի ճամփամը պիտի դա։ Աստիկա Աստուծո խոստումն է, պիտի չտնե դեղմը, որ անդեղեն մեզի ելքի ճամփա պիտի չդա։ Ուրեմն այս վստահությունով եթե գարենանք Աստուծո նազանդիլ, նույնիսկ չոր ժամանակներու մեջ թյուրությամբ պիտի գրնանք թիմակրավել չորությունը։ Այս մեկը չի պավեր, ուրիշ հետաքրքրական բաննալ կբադայի։ Այս չոր եղանակի մեջ հեղեղատ անգարելի էր որը լա, բայց ասված կշարնակի էր գսե, ակրավներուն հրամայեր եմ, որ հոն կեզ գերագրեն։ Եվ կշարնակի գսե, ակրավները արդուն անոր հացումիս ու իրիգուննալ հացումիս կպերեին։ Գրնակ երևագայել ակրավները միջին արևելքի ժողովրդին համար ակրավը շատ քեշ կենտանի մնե։ Եվ որ ես մեծ մամամը գճանչնայի, որ երբ որ ակրավ կար գվախնար, գսեր ակրավ եղած դեղը մահ գուկա, և բեդ լակ էր ադիգա։ Եվ իրավ գես ակրավը մակուր գենտանի մչէ, սուրպիրկի մեջ նույնիսկ ակրավը անմակուր գենտանիներու ծանգին վրա տրված է, և քիշադիչ գենտանի մնես էլ թե միս գուդե։ Թրչուններու մեջ շատ քիչ կան քիշադիչ գենտաներ, այս թրչունը անոնց է մեկն էր։ Եվ Աստված այս տեսակ գենտանիմը գկործած է եղյային ճաշ հայթայթելու։ Ես գուզեի եղյային կովը լալ այն առաջին անգամ, որ ակրավ եկավ և իրեն ստեյք բերավ։ Ակրավը միս ինքը շատ կսիրե, ինչպես պիտի միսը եղյայի բերե։ Անգամ մտածեց եք ադոր մասին, ինքը գուտեր, ինչու համար ակրի, չոր ժամանակ է եվալ, բայց Աստուծո գարգատրությունը տեսեք, այս չոր ժամանակի մեջ ակրավը միս կպերե եղյային և եղյային կգերագրե։ Հիմա եղյան միս ուներ, հաց ուներ, չուրալ ուներ, լավ կընթանա, այնպես չէ, ամեն բան դեղը եկած էր և լավ գրնար թիմանալ այսպես, մինչև որ սովը վերջանար, Աստված հրամայեր, որ սովը վերջանա, բայց ինչ կբադայի, շատ չանցած այս
հրաշալի հեղեղադը, որ պետ չէր, որ արդեն հոնը լա, օրմը եղյան գարտնա, գերտա երեսը լվալու, ինչ տեսնե, հեղեղադը չի գա։ Այս անգամ եղյան քիչ մեկը մտահոգվի, թե ինչ պիտի լար իր վիճակը, ավասիկ չուրը, որ անոր մեկ գախյալ էր, անհետացավ։ Եվ այսպես կբադայի հավատացյալներուս համար, երբ որ մեր կյանքի ագերը հանգարձակի կչորնան և կամ դերը մեզ մեր գարնե։ Մեր հոգևոր սայքլներուն, շրջաններուն մեջ ամենա սարսապելի բայրը մեկն է, երբ որ այսպանը մեզի կբադայի։ Աստված իր ներկայությունը, սկալի ներկայությունը մեզ մե կհերացնե։ Մի ասեք, որ ես չեմ վախնար, ամենք սալ կվախնանք, երբ որ չեն կսկար Աստուծո ներկայությունը, մեր մեջը սարսափ մգուկա։ Գտարնա այդ պահը մեր կյանքի մեջ ամենամութ պահերեն մեկը և սկացական անգումի պատճառ գտարնա երբեմն մեզի։ Աստված բադարներ կղրգեր և հիմա այդ բադարներն ալ վերջացան երկայն համար։ Եվ մեր գյանքերեն մեջ ալ, երբեմ բադարներով կկոհանանք, բայց հանգարց այդ բադարներն ալ կգենան։ Եվ գսենք, ինչ պիտենենք հիմա։ Եվ գասնիք դեմը, որ գսկսինք մտածելու, կարծեմ թե ես սխալ որոշում էի Աստուծուին հետևելու և վստահելու որոշումիս մեջ, այս ճաբադեն փորձեցի, երբեմն լավ եղավ, աշխատեցավ, երբեմն օքեի էր, բայց հիմա այս Աստուծո մեջ գախյալ ըլլալ բանը ինձ համար չաշխատիր, պետք է ուրիշ լուծումիմը դիմեմ ես, ուրիշ ծերմը պետք է գտնեմ։ Եվ այդ ծևը, որուն ամենք սալ կփորձենք դիմել, անալ մեր անձն է։ Մենք կսենք, մեզ մեր լավ մեկը մեզի հոգ չի գրնարդանին, ես ինձի հոգ տանիմ, ատկե վերջը ինչ կուզե թողը լավ, ես ամենը լավ անձն եմ, որ իմ անձիս հոգ գրնամ դանին։ Եվ երկու ընտրություններ կան, շեշտեցի արդեն, որ գրնան գնել, կամ գորոշենք հարադևել վստահելով Աստուծո մեր կյանքին պարակաները իր ձեռքի մեջ տնելով, կամ ալ փնական ընդրությունը այն է, որ մենք մեր մարդկային ինքնապահպանության գտիմենք։ Ըստ այն բոլոր դալ գիշեք, երբ որ հեծիկ կսկսակ սորվիլ քշելու։ Խելացի մեկը երկու անիվներ ստեղծեց, հնարեց, որ հեծիկին, երևի անիվին, երբ որ հաստատես, գոգն է, որ հեծիկը շիտակ կենա, և ով որ հեծիկ կուզես սորվիլ, գարենա հեծիկը վարժվիլ կշելու։ Եվ այս երկու անիվները վարժության անիվներ կգոչվին, training wheels։ Եվ երկայի համարալ Աստված վարժության անիվներ տվավ։ Աջ անիվը հեղեղատներ և ծախ անիվը ակրավները։ Եվ ժամանակ մի եղյան այսպես փորձեց հեծիկը կշել, վարժվիլ հեծիկ կշելու։ Բայց շատ չանցած Աստված սավ եղյա վարյամը։ Բավական եղավ, որ այս վարժության անիվներով տուն կկշես։ Հիմա ժամանակն է, որ անիվները հանեմ, որպեսի տուն գարենաս գիտնալ, թե իրապես սորվեցար հեծիկ կշել, սորվեցար հավատքով կալել, սորվեցար չոր ժամանակներու մեջ ինձի վստահիլ և Աստված այդ երկու վարժության անիվները կկագե և եղյային ետևեն պրնելով կսկսի եղյան առաջ երթալ։ Այո, ինչ կպատայի, կչորնամ, չուրը կչորնամ, այլևս չուր չիգա եղյայն համար, անիմները կնաց, ակրամներն ալ այլևս չեմ պերեր։ Եվ այս վարյանին է, որ
երբ որ վարժության անիվները գահանենք, այնա դեն գսկանք, թե մենք մեզի ենք։ Բայց ես գիշեմ, հայրիկս իմ ետևես պրնեց, արիները հանել են վերջալ։ Եվ պրնեց, մինչև որ քիչմը սկսա շիդակ կշել։ Բայց, երբ որ սկսա շիդակ կշել, մեկ ձեռքը առաջ և հետո մյուս ձեռքն էլ քաշեց, որովհետև եթե պիտի կշեի, պետք է առանց բռնելու կշեի, որպեսի հստակ գիտնայի, թե ես գրնամ կշել այդ հեծիկը կամ ոչ։ Եվ հոգևոր կյանքի մեջ էլ այնպես է, Աստված մեկ ձեռքը գծկե, հետո քիչ մի վերջ մյուս ձեռքն է գծկե, և մեզի գուզե գիտցնել, թե մենք որչափ վարժված ենք այդ հեծիկը կշելու։ Արդյոք, իրական Քրիստոսանման կյանքը գրծած ենք ըմբռնել մեր կյանքերը ներս, այնա դեն հայտնի կլա։ Եթե Աստված մինչև վերջ մեր աչքերուն առջև ըլա, մեր շուրջը ըլա, ադիկա հավատ բիրի չլա։ Հավատքը ինչ է դսե, չտեսնված բաներն են։ Ուրեմն Աստված ցերկը կքաշե երբեմն։ Բայց մեկ բան վստահ կրնան գլալ, որ նույնիսկ երբ որ Աստված քաշե, եւ մենք հավատքով երթանք, եթե ինալու ըլանք, Աստված պատրաստ է մեզի իր ցերկերու մեջ առնելու։ Երբ որ ինալու պես կլայի, հայրիկս շուտ մը գասներ։ Չեմ գիտեր կան անգամ ինգա, ատ մեկը չեմ իշեր, բայց վստահ եմ, որ ինգա, և հայրիկը նորեն գվերցնե, և ետ ճամպու վրա գտնե, մինչև որ գարնանք առանցին շիդակ կշել։ Պամ մսի, եթե ուշատություն ուրի, եղանակ են ըսի։ Չորությունը եղանակներ են, ինչպես դարվան եղանակները կան, քարուն համար աշունցներ, եղանակներ են, ասել է թե ամենալ պիտի անցնին, ժամանակավոր են։ Երբեմն շատ երկայն երևին մեզի, ինչպես այս ծմերը, այս երիկու նորեն ծույն պիտի կա։ Եվ ցեզ մեր ոմանք իմ արդեն սրդերնիտ գտողա, թե վաղարդու ինչպես ծույն պիտ մակնեմ, ինչ պիտի են ասելով։ Երբեմն շատ երկայն գտևին երևին եղանակները, բայց անոնքալ պիտի անցնին։ Եվ ուրիշ պամնալ, թող ձեզի վստահություն և ուրախություն դա, որ Աստված եղյային երկար ժամանակ չծկեց առանցին, շուտ մի իր ձեռքը երկարեց և նորեն իր ձեռքերու մեջ առավ։ 8-րդ համարի մեջ նայեցեք, Աստված կմոդենա և գսե, եղյա հիմա ելիր և Սարեպտա կնա, այսինքն Տեր աչկերս վրա դա եղյա, այսինքն մի մտավիր, չուրը չորցավ, այո, բայց մի մտավիր, ես հետ դեմ Տեր, ել իր Սարեպտա կնա, Սարեպտան 100 մղոն հերու էր իր եղած դեղեր, և հոնդեղը ապրիր, և գսե հոն որբևարի գնոճմը հրամայեր են, որ քեզ գերագրե։ Կտեսնենք, որ Աստված նորեն Աստվածային ծրագիր ունի եղյային համար, որ այս 4 ժամանակներու մեջը ապրի, սրվայվն է։ Աստուծո աշակերտության դպրոցի մեջը միշտ դիտղոսը, ավելի բարձր դիտղոսը կա մեզի առնելու։ Երբ որ մենք դիտղոսը կառնենք, Աստված պատրաստ է մեզի ուրիշ դիտղոսի մը հասցնելու։ Եվ եղյայի կյանքի մեջ կտեսնենք, որ քերիթի մեջ հավատքի bachelor's degree-ն առավ։ Եվ հիմա Աստված իրեն գսե, սերապտակնա գսե, և հոնդեղը խոնարության master's degree-ն կեզի պիտի դա։ Եվ կտեսնենք, որ կպարձանա եղյան դիգրիներու մեջը, և Աստված գուզե, որ ամենք սալ պարձանան։ Աստված եղյային գսե, թե հիմա պիտի վարժվիս, թուն կեզի ծնել, որ պեվարի գնոչ մը ձերկերում մեջ, որ ոչ եգամուդ ունի, ոչ պամ ունի, հաց նույնիսկ չունի, կիչ մը ալուր ունի, կիչ մի ունի, և անիկա կեզի հրամայեր են, որ
գերագրել։ Եվ այն ժամանակ որբևարիները ամնացած դասակարգիներն էին, եւ ադուր համար շատ մտեղ էր սուրբիրքի մեջ գբադվիրե, որ որբևարիներուն հոգ տարեք, որովհետեւ միշտ անդեսված կլային որբևարիները, եւ մեկ իրենց հոգ չէր տանել։ Բայց այս մեկը չէր պավեր այս որբևարին համար, այս որբևարին ինքը իր անձնական դժվարություններ ուներ։ Գսե թե քաղաքին թուրին արջևը պայտ կավակեր, դարիքով լալով անթերց այս գործը ինքը գներ, որովհետև գսե թե զավակն ուներ ադիգա, որ անալ ինչեր հիվանդ էր, եւ այս գինը իր դժվարության այդ նեության մեջը այդ բոլոր գործերը պետք էներ եւ գերակրեր իր որդինալ։ Եվ այս զորավոր մարգարեն, որ թակավորներու արչև գայնաձեր եւ թակավորներու խոսք հասկացածածեր, իշխածեր թակավորներու վրա հրամաններ դվածեր Աստուծո կողմեն, հիմա գստիվի իր պերանը բանալու որբևարիմը եւ մուրացկանին պես անգե հաց ուզելու։ Այս որբևարին սի բավական դժվարություններ ուներ, բեջուներ ուրիշ անց նավորադորալ պերանը ճաշտն է, որովհետև արդեն իրենք պամը չունեին։ 12-րդ համարի մեջ գսել, կարասի մեջ մեկ ապ ալուր և գուժի մեջ ալ կիչմը յուղ ուներ։ Եվ գսերտ է տաղտակները գավակեր, որպեսի այդ տաղտակները ավակել են վերց հատ չին է, և անգելերջը մի դիմերն էին այլևս, ուրիշ պամը չիգար, ուրիշ տեղմը հասնելիք չունեին։ Եվ այս որբևարիին հնազանդությունը մարգարեին հավատքին հետ միանալով Աստված կգործած է ապմը ալյուրը և գուժմը յուղը, որ բոլոր այս սովի ընթացքին այս երեքը գերագրվին և սովեն ողջ առողջ դուրս կան։ Ինչ կսե, կարասեն ալյուրը չհադավ ու գուժեն յուղը չբաքսեցավ, տերոջը եղյայի միջոցով ըսած խոսքին համեմատ։ Տերոջը խոսքին համեմատ։ Եթե դերը պամս է, դերը գիտե ինչ կսե, մենք պետք է իրեն վստահենք։ Հիմա երթանք մեր բարականերուն։ Ինչ է արդյոք մեր կյանքի մեջի չորությունը։ Գրնա ալալ, որ այս վերջին օրերուն նույթական չորությունները գանցնինք, financial droughts։ Աստված արդոնած է, որ ագեմը, որ գխմե իր, չորնա և շոգիանա։ Բայց այդ ագը ով քեզի դված էր, Աստված ինքը։ Կարելի չէ, որ Աստված ուրիշ ագ մնալ փանա, ուրիշ թուր մնալ փանա քեզի համար, ուրեմն ինչու կմտահոգվենք։ Թերևս Աստված քիչ մը գեդացկա այդ մեկը, ժամանակ գերգարե, որպեսի մեզի հղգե քիչմը, թերևս կուզե մեզի նոր վարժության անի ներդնել, որովհետև մորցած ենք քշելը, հավատքի յանքը չենք դեր ինչպես վարել, և Աստված կուզե, որ մեր կետրոնացումը անգամ ևս իր վրա թարցնեն, և ադոր համար թերևս այդ մեկը կբադայի քեզի, և քիչմը պետք է ակրավներուն թիմենք և ակրավներուն սպասենք, այդ մեկը դժվար է ունել։ Գրնա ալալ, որ այսօր քու չորությունդ հարաբերության մեջ է։ Երբեք միտքը չէր անցնիր, որ այդ հարաբերությունը գրնար օրմը չորնալ։ Եվ այսօր թերևս ժամանակն է, որ Սարեպտա երթանք եղյային պես և խոնարհության տասը սորդինք։ Պետք է թերևս եղյային պես խոնարհենք և մուրացկանին պես խնդրենք, որպեսի ստանանք։ Այդ ապմը հավատքը, որ ունինք, և գուժմը վստահությունը կործածենք, որ այդ հարաբերությունը, որ չորցած է, դերը ետ կենթանացնե։
երբեք պիտի չսպարին։ Մեր հավատքը եւ վստահությունը պիտի բերեն մեզ կենդանություն, գսի Աստուծո խոսքը։ Բայց ինչպես կիճարչսի, ամենադժվարը հոգեկան չորությունն է։ Երբ որ հոգեկան չորություն ենք անցնենք ամենքս, այն ադեն ինչ կնանք նել։ Մեր բոլոր կյանքը տված ենք Աստուծո համար, կսիրենք Աստված։ Մեր սրտերը հանցնած ենք Հիսուսի։ Եվ ավելի գծավցներ, երբ որ գիտենք, որ մենք դերոջը վստահեցանք եւ հաշչորությունը վրանից եկավ, ինչու արդյոք։ Վստահելով հանդերց մեր վրա չորություն եկավ, այս մեկը դժվար է։ Եվ ցեզի գուզեմ նորեն հույս տալ, առանց ինչ չենք այսօր մեջալ։ Ամենքս էլ այս տեսակ պայքարի մեջ ենք անցնենք։ Եվ այս շրջանները պետք են հավատացյալին հոգևոր կյանքի աճման համար։ Սուրբ Գիրքի մեջ ունենք շատ նոր օրինակներ։ Դավիթ թագավորը, բոլոր սա պատմությունը գիտենք, հրճակավոր Սամոս գրող այդ թագավորը, գսե մահվան շուկին ծորի մեջ են անցավ։ Բայց հոնդերը չի մնաց։ Մահվան շուկին ծորի մեջ են անցնել են վերջին չսապ, «Վասնզի թուն ինձի հետ ես, կուցուբդ ու կավազանը անոնք զի սպիդի մխիթարեն»։ Հիսուս ինքն էլ 40 օրեր փորձության անապատի մեջը անցուց։ Եվ Գեցեմանի բարձի մեջ կգարտանք, որ մեծ ցավ քաշեց առանցության մեջ։ Եվ խաչին վրա նորեն կտեսնենք, որ լկվեցավ իր հորը գոմեն։ Բայց շատ չանցած մեղքին եւ մահվան վրա Հիսուս հաղթություն դարավ։ Եվ բոլոր աշխարը իրենց մեղքեն փրկեց։ Աշակերտներուն համար ամենաերկայն 3 օրերն էին Հիսուսի խաչելու տենեն մինչև հարության օրը։ Ամեն հույս, որ ունեին Հիսուսի վրա, մեկ անգամ են անհետացած էր, Հիսուս չի գար այլևս։ Ինչ պիտի ունեին, շպարած էին և մեծ հուսահատության մեջ էին։ Բարդության այդ սկացումը իրենց վրա գիշխեր։ Բայց մորցած էին Հիսուսի սազները, որ երրորդ օր ինչ պիտի կար, հարությունը պիտի կար և հարություն եկավ, հաղթությունը եկավ։ Եվ այսպես է հավատքի կյանքը։ Երբ որ անապատային ժամանակներում մեջ ենք անցնենք, Աստված ապշեցուցիչ ծևերով գործեր կկատարի։ Մեր մտքերը չեն ասնիր Աստուծո գործածած գերբերուն, որ մեզի գհասնի, մեզի օգնելու, մեզի վեր վերցնելու, նույնիսկ երբ որ ինգած ենք։ Ճիշտ կնմանի թանալը փորելուն, երբ որ մեր փորիչով կփորձենք թանալին մեջ են դուրս ելնել, կփորենք, ոչ մեկ փամջ նշանը չենք տեսնել վերջավորդյան ասնելու, բայց մեկ անգամ, այդ վերջին անգամ, որ փորիչդ կզարնես եւ լույսի բզդիկ շոմը դուրս կելը, կգիտնաս, որ հասած ես։ Կյանքը այսպես է, բայց պետք փամնե։ Հավատքի մեջ աջելու համար պետք է երբեմն այս 4 ժամանակներն անցնի։ Աստված շատ մը վիպապաններն լավ պատմություններ կգրե Աստուծո խոսքի մեջ։ Եվ Գերբերգ կործած է, որ վիպապաններ երբեք իրենց վեբերու մեջ պիտի չգարնան խորի լադոնց համար, եւ մուվիներու մեջ պիտի չտեսնենք։ Աստված դարբեր ծևեր ունի աշխատելու։ Եվ գհասնի մեզի, երբ որ մենք նեղության մեջ ենք։ Այդ ծևերը կործած է, որպեսի մեզի մեր չորություններեն ցուրս անեն։ Երբեմն ակրամներ կործած է, երբեմն ապմը ալյուր և երբեմն ալ քիչ մը յու։ Մենք պետք ունինք հավատքով այսօրվա օրդնությունը կործածել, որպեսի վաղվան օրդնություններն ալ անոր հետևին։ Մենք շատ կմտածենք վաղվան մասին, բայց Աստված կուզե, որ այսօրվա իրեն տված օրդնությունը կործածենք։ Հավատքով եւ հույսով այդ օրվան օրդնությունը կործածենք, եւ խոստումը պիտի կա,
շիդագի աստված, երբեք չի փոխվի, որ շատ չանցած միս օրդությունը նալ երևեմ բրի հաջորդե։ Աստված անագնգալներու աստված է, վստահ է իրեն և աբավին է իրեն։ Ինչ հավատքոր ունիս աստուծո ցերկերում մեջ դիր, որչապ բզդի գլա կուգուժըտ կործած է զայն, և կեզի կվստայցնեմ, որ վաղ այդ գուժը նորեն բիդի լեցվի, աստված բիդի լեցնեմ։ Աստված կխոստանա, որ անցրևը նորեն բիդի կա, և այդ մեկը բադայցավ եղի այն համար։ Եթե շարնագենք այս հատված զգարտալ և հաջորդ գլխում մեջ, ալ 18-րդ գլխում մեջ գտեսնենք, որ Եղիան մեծ գործեր կատարեց, որբևարին դղան, որ վերջ-վերջո մերավ հարություն առնել դվավադոր, և քիչ չանցած փաղաղի սուտ մարգարեներուն վրա մեծ հաղթություն մտարավ, և այս բոլորը գրծավ ընել, որովհետև ատկի առաջ անցած էր չորութենեմը։ Եթե չորութենը անցած չլար, եթե վարժության անիններով քշած չլար, պիտի չի գարենար այդ բաներու մեջ հաղթություն տանել։ Աստված գիտե իր գործը։ Եթե Եղիան մերքովը լար այսօր և իրեդը խոսեինք, հարցնեինք, թե արդյոք ինչպես զգաց այս բոլոր բաներու մասին, երբ որ այս նեղ ժամանակներն անցավ, ակրաբները, հեղեղադը, որբևարին իրեն, որ առջև ելան, նեղվեցավ երբեմն, մեկ բան վստահ պիտելամ, որ մեզ պիտի ինքնալ վստահեցնե, թե եթե այդ բաները չլային, պիտիսե ես մյուս հաղթությունները պիտի չգարնայի դանիլ, անգարելի պիտելար։ Կարևոր չէ որչապ պզդիկ եք ու գուժը, կարևոր չէ բարականները որչապ հուսահատեցուցի չեն, կարևոր չէ որ որչապ քուհողը չորցած է, կարևոր չէ որչապ քու քիշերը մութ է, կարևոր չէ որչապ հարաբերությունները բաղած են, կարևոր չէ որչապ առանցին գսկաս հոգեբանապես, այս բոլոր երբ որ ձերոցի ձեռքերու մեջ կտնես, այս բոլորն այլ շրջաններ են գսի Աստուծո խոսքը, հավատքի շրջան է, հույսի շրջան է, անոնց մեջ զորանալու շրջան մնե, եղանակ մնե, it's a season, cycle մնե, և ասոր մեջ են բոլորս ալ դուրս պիտի գանք, և դերը գսի խոստացած է, չորութենեմ վերջ, անցրևը պիտի գրգեմ։ Դերը դար, որ մենք ալ այս հավատքով և հույսով դերոջը թիմեինք ամենադեմ, և վայելեինք դերոջ օրդնությունները առատաբես, նույնիսկ երբ որ չորություններու մեջ ենք անցնենք։ Մեր երկարաներում մեջ քեղեցիկ երկ մգա, 127-րդ երկը, կփորձեի գարչ գաբել մեկ երկու համար երկելով, բայց ամեն համարներն ալ մեկը միսեն լավ է, և չեմ գնար դուրս ցկել, ամեն ալ երկենք անգևերջը հայմերով և փակման աղոտքով պիտի վերջացնենք մեր բաշտամուկը։ 127-ը, 4 համարներն ալ պիտի երկենք։ 127, we'll sing all 4 verses. Please let us stand. Անցրևներ օրդնության մեզի, խոստացած դերոց հետ, Կաստուրումի ժամ է հարկի, բիդի գրգե բրգիչ մեր, այո նության հեղերներ ու գարոտենք, կատիներ թե բետեր դինան, բայց հեղերներ գխնդրենք, անցրևներ օրդնության նորեն, բիրգեն տանացն են մեզ, Սորեր ու լեներ ու վրայեն, խիտամբերը գանցնին դես, այորդնության հեղևներ ու գարոտյենք, գածիններ թե բետեր գինան, այդ
ծևեր մեր գխնդրեն, անցրև ներ օրդնության հաջև, խրգել շուտով մեզի դեր, գաստուրման օրեր աշնորեր, խոսմատնային աչքեր մեր, այ օրդնության հեղև ներ ու գարոդեր, ծեղերներ գխնդրեն, անձրևներ օրդնությանիցի, ինային այսօր մեր վրա, մինչ բերենք մեղկեր մեր անդի, աստուծո որներ ունդա, շնորհակալ ենք, որ կխոսքդ մեզի հույս կներշնչե և մեզի գուտա ուժ զորություն, որպեսի կալենք այս կյանքի մեջ են, որչաբալ մեր կյանքերը երբեմն չորցած կսկանք, կուներգայության հետ հերու կսկանք, գիտենք, որ դու մեզ ես, գիտենք, որ քո մեկ ծերքդ մեր երևեն միշտ կփռնե, և նույնիսկ եթե ցկածալ ես, որպեսի մեզի հավատքի մեջ փորձես, թե որչաբ խորունցած ենք մեր հավատքի մեջ, երբ որ ինանք դու պատրաստ ես մեզի քո ցերկերուտ մեջ վերվերցնելու, շնորհակալ ենք այն վստահության համար, և շնորհակալ ենք, որ դու խոստացած ես, որ մեզի անձրևներ և օրդնություններ պիտի ղրգես։ Այո, Տեր, եթե գանցնենք այսօր նյութական չորությունները, հարաբերություններու մեջ չորությունները և մինչև իսկ հոգեկան չորության մեջ, որ միայն քեզ մեջ գրնանք ադոր կյանքը ստանալ, ագը մի անդունես ով դեր հոգևոր չորության, օգնե որ քեզի վստահինք և քեզի նայինք մեր ունեցած ապմը ալյուրը և գուժմը յուղը քո ցերկերուտ մեջ տնելով, վայելենք քո օրդնություններդ և դու մեզ արադաբես օրդնես, աջեցնես և մեծնես մեր հոգևոր կյանքերու մեջ։ Կխնդրենք այս բոլորը քո Սուրբ անունովդ, ամեն։